Ես կարող եմ ասել, որ երեք հաշվետվություն է եղել, հիմնահատվել է բավարար, եղել են որոշակի խնդիրներ, որոշակի առաջարկներ, աշխատանքային է եղել։ Պարոն Մուրադյան, ներսում հենց նախարարության աշխատակազմում։ Քննարկվում է օպտիմալացման խնդիրները ինստիտուցիոնալ սկզբունքների հիման վրա, մասնավորապես ընդհանուր ռազմավարությունը առողջապահության զարգացման մոտակա տարիների, և ըստ դրա ըստ կարիքների, որ այս տարի մենք վերցնենք որպես գերակա խնդիր, կարիքների գնահատում, ըստ դրա կլինի համապատասխան առաջարկներ, թե ինչպիսի կառույցներ, ինչ կազմով պետք է դա իրականացնել։ Եվ աշնախագահի հետ կապված ինչ ուներ ունեք։ Կմնա այսօր։ Բավարար է։ Մենք կմնա հիվանդանոցից։ Լավ դրամատուրգիան մեջ, առաջը մտնում է ռիսկների զգացման ներքո, կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու անհոգի։ Դուրս չի գրվել դա։ Առաջը մտնում է ռիսկների զգացման ներքո։ Դա քերական ճշմարտ բարձրացման հետ երեք հոսպիտալացվել է, հիվանդանոցում է եղել, արվել են անհրաժեշտ ռիսկական հետազոտությունները, եւ այս պահին բավարար վիճակում, կայուն վիճակում եւս շարունակում է բուժումը։ Պարոն Նախարարը, պետք է պատվերով այդ բժշկության սեռային ոլորտում բողոքները շատացել են, այնուամենայնիվ նման ավելացումներ են տարածվել։ Գիտեք, խնդիրները, որոնք կան տարիներում կուտակված, նրանք առկա են, մենք փորձում ենք այդ խնդիրները նախ վերլուծել ըստ կարիքների և խմբավորել, նո դրանից հետո փորձել նրանց հետ կապված ֆինանսական մեխանիզմներ։ Իհարկե, յուրաքանչյուր երկրում անկախ ֆինանսական մեխանիզմներից առողջապահական ոլորտում միշտ լինում են սոցիալական լարվածություն, սոցիալական դժգոհություններ, առողջության խնդիրները շատ քչերին են հաճույք պատճառում, եթե բացառությամբ ծննդոգնություն և պլաստիկ վիրահատությունները, հիմնականում դա կապված է որոշակի լարվածության հետ, առողջության հետ կապված որևիցե խնդիր։ Ուստի նրա հետ ֆինանսական մեխանիզմները իսկ անցյալ տարի 14 թվական 329,000 դեպք շուրջ 400,000-ից ֆինանսավորել է պետությունը, և այս տարի 326,000 դեպք ևս ֆինանսավորել է պետությունը, այսինքն այս մեծ բեռը իր վրա է վերցրել պետությունը, և այդ աշխատանքների ընթացքում կարող են լինել նաև որոշակի խնդիրներ։ Գեղձերի հետ կապված քրեական պատասխանատվություն դա չէր ենթադրում, ինչի նախարարությունը նշում է, որ չի բացառում մեղատներում գեղձերի արկածն, այսինքն քրեական պատասխանատվության բացակայությունը ինչքանով է մեծացնում մեղատներում գեղձեր գտնելու։ Նախ այս տարի հուսով եմ, որ կընդունվի արդեն երկրորդ ընթերցումով դեղերի մասին օրենքը, որը շատ հստակ դեղերի ստեղծումից մինչև նրա շահառուին, մինչև նա հիվանդին հասնելը և կիրառման ձևը ամբողջովին այդ ամբողջ շղթան ընդգրկում է, և կարծում եմ, որ այդ հարցի պատասխանները, բոլոր հարցերի պատասխանները համապարփակ կարտացվել են նոր օրենքով։ Ինչ վերաբերում է քրեական պատասխանատվությանը, այդպիսի մոտեցումներ կան տարբեր երկրներում, մեդիկրային շրջանակներում, և Հայաստանը ևս այդ շրջանակներին միացել է, և սա քննարկվելու է։ Այդ բացակայությունը ինչքանով է մեծացնում հավանականությունը, որ մենք տեղատներից կեղծված տեղեր ենք գնում։ Խնդիրը մենակ նա չի, որ պատասխանատվությունը պետք է լինի քրեական։ Վարչական տարբեր լծակներ կան, որոնք առաջին չեն կիրառվել, և նոր օրենքով բավականին խստացվելու է, և հաշվառում է, և տրամադրում է, դուրս գրում է, այս բոլոր օղակները այդ մեր շղթայում պետք է ունենան վարչական լուրջ վերահսկողություն, և կարծում եմ, որ մեծ ամասնությունը խնդիրների հնարավոր կլինի լուծել նոր օրենքի շրջանակում։ Պարոն Նախարար, նոր վիրուս է շրջանակում, կարանում այդ արմոր Հայաստանը որքանով է պաշտպանված, արդեն Ռուսաստանը ներկայացնում է վիրուսի վերաբերյալ, Զիկայի վերաբերյալ մենք համապատասխան հայտարարություն արել ենք, որ նա փոխանցվում է մոծակների միջոցով, որոնց առկայությունը Հայաստանում չկա, ելնելով բնակլիմայական պայմաններից, և հիվանդը, որը որ կարող է վարակվել, միայն կարող է վարակվել այն երկրներում, որտեղ այդ մոծակները կան։